Ամենպլյուսի զրուցակիցն է առողջապահության նախարար Արմեն Մուրադյանը։ Պարոն Մուրադյան, դուք երևի տեսնում եք, որ պոլիկլինիկաներում տարեց մարդիկ թոշակառուները հերթ են կանգնում իրենց դեղերի համար։ Ինչպես կարելի է դա հաղթահարել։ Նախ կուզեիք մեկնաբանել պոլիկլինիկա գնալու անհրաժեշտությունը եւ պոլիկլինիկայի տեղը եւ դերակատարումը առողջապահական համակարգում, որովհետեւ մենք այսօր շեշտադրում անում ենք առաջնային օղակի վրա, սա պոլիկլինիկական ծառայությունն է անշուշտ, հաշվի առնելով, որ հենց այս օղակումը հնարավոր առողջության պահպանման բոլոր ծրագրերը իրականացնել, որով մենք այսօր անում ենք 3 սկրինինգային ծրագիր ենք անում, սոցպաթետի հետ կապված ստուգայցերի ծրագիրն ենք անում, եւ իհարկե հերթերի հետ կապված խնդիրը չի բնութագրում միայն Հայաստանի առողջապահական համակարգը, ամբողջ աշխարհում այդ խնդիրը կա, հաշվի առնելով գիտակցության բարձրացման ունեմ գործակիցը, հաշվի առնելով նաեւ լրատվական միջոցների ազդեցությունը եւ առողջության պահպանման ծրագրերը, ինչ վերաբերում է թոշակառուներին, իհարկե ցավալի փաստ է, որ այդ հերթերը գոյություն ունեն, մենք փորձում ենք կանոնակարգենք, որովհետև գտնում ենք, որ հիմնական դժգոհությունը եւ բավարարվածության պակասը լինում այն պահից, երբ սպառողը գալով բուժ հաստատություն, անկախ նա ինչա պոլիկլինիկա կլինի, ամբուլատորիա թե հիվանդանոց, չի տեսնում արդարության խնդրի լուծումը, այսինքն հերթագրման այդ գաղափարախոսությունը եւ կատարողականները, փաստացի նրանք լարվածություն են առաջացնում, եւ մենք փորձում ենք այսօր չափագրման գործիքներ իրականացնել եւ այդ հերթերը չափագրելով, կանոնակարգելով ապահովել թողունակության հնարավոր արդյունավետությունը, ապահովել թողունակության գործակիցը հաշվառելով, թե ինչքան կարող է այդ պոլիկլինիկան իրականում ապահովել առաջնային բուժողակ եւ ինչքան է նա հավաքագրել իր մոտ բնակչություն, որովհետեւ պոլիկլինիկան ֆինանսավորվում է մարդաշնչով, ինչքան է նա հավաքագրում, բայց արդյոք նրա հզորությունները կարող են թույլատրել, որ նա այդ թողունակությունը ապահովի առանց հերթագրումների, հետազոտման պարագայում, նեղ մասնագետների պարագայում, ձևավորված են նաեւ ընտանեկան բժիշկների գրասենյակներ, որոնք որ շատ ավելի դյուրին են անում այս խնդիրը եւ հերթերից կարծես թե խուսափում են մարդիկ, որոնք գնում են ընտանեկան բժիշկի մոտ, սա մարզերում է շատ զարգացած, հաշվի առնելով, որ մարզային կառույցներում ընտանեկան բժիշկների գրասենյակները ավելի արդյունավետ աշխատեցին։ 0-ից 7 տարեկան երեխաների բուժողությունը անվճար է, ինչ պետք է անի այն ծնողը, երբ բժիշկը այն ամենանիվ փող է խնդրում այդ ծառայության համար։ Անկախ նրանից, թե որ ծրագրի մասին է, եւ եթե վճարման մեխանիզմը կանոնակարգված չի եւ այդ վճարման մեխանիզմը փաստացի ապօրինի է, նա կարող է նախ չհամաձայնվել մեկ, երկրորդը կարող է բողոքարկել այդ խնդիրը, ուրեմն վերադասներին, իհարկե նաեւ իրավապահ մարմինների մոտ եւս, բայց կարծում եմ, որ այս հարցը պետք է քննարկվի փաստացի այն դաշտում, որտեղ որ այդ տեղի ունենում, այսինքն հենց նույն պոլիկլինիկայում արդյոք այդ երեխայի ծրագիրը ամբողջությամբ ծածկում է եւ սա հատուկ թանգարժեք կամ հատուկ ինչ-որ սարքավորումների հետ կապված, օրինակ ականջի իմպլանտին չվերաբերող խնդիր է, որովհետեւ այդ հատվածը, նույն պրոթեզավորման հատվածը ծրագիրը չի ծածկի եւ իհարկե պետք է իրազեկված լինի, որ դժգոհություն չլինի, այլ մարդիկ խորապես հասկանան, որ ծրագիրը ամբողջությամբ ծածկում է առողջական բոլոր խնդիրների լուծումը, բացի հատուկ թանգարժեք համապատասխան սարքերից։ Այստեղ նա պետք է իրազեկվածություն ունենա եւ կամ գտնի համապատասխան, ուրեմն դոնորներին, որոնք որ կօգնեն այդ դոնորի նկատի ունեմ այս պարագային ֆինանսական դոնոր, եւ կարողանան դա ապահովել, կամ պետք է դիմի առողջապահության նախարարություն, որ կարողանա այն ծրագրերից, որոնք որ չի ծածկում մանկության ծրագիրը, օգտվել։ Շնորհակալություն։ Իմ զրուցակիցներ առողջապահության նախարար Արմեն Մուրադյանը։